Ինչպես հավանաբար տեղյակ եք, մեր ներկայումս իրականացող ծրագրի շրջանակներում ստեղծվել է Probation 2 պիլոտային ստորաբաժանում և մշակված դատապարտությունների հետ վերականգնողական աշխատանքների ծրագիրը և ռիսկի գնահատման գործիքը նախատեսված է այս պիլոտային փուլում դրանք փորձարկելու համար։ Նախատեսում եմ, որ պետք է առաջիկայում ունենանք Probation օրենսդրություն և պիլոտային ստորաբաժանման ընթացքում փորձարկված այդ գործիքները արդեն պաշտոնապես կմտնեն ուժի մեջ, սա է հիմնական նպատակը։ Ռիսկերի և կարիքների գնահատման գործիքներ են դատապարտցալների հետ աշխատանքի վերականգնողական։ Իհարկե, եվրոպական փորձն էլ կներկայացվի, փորձագետները երկուսն էլ ներգրաված են եղել այս աշխատանքներում քաղաքացիական հասարակության ինստիտուտի հետ, նրանք հանդիսանում են այս գործիքների նախագծերի հեղինակներ, համահեղինակները։ Անպայման, ոչ թե ինչ-որտեղ, այլ հիմնական խնդիրը Probation ծառայության հենց դա է, փորձել վերացնել պատճառները և ոչ թե ամեն անգամ պատժել ու պատժել, հա, մեր դատական համակարգը, մեր ընդհանրապես իրավապահ համակարգը մեր խորհրդային ժամանակներից ուղղված էր դրան, որ հանցագործը պիտի պատժվի և վերջ, բայց ինչի է նաև կատարել այդ հանցագործը և ինչի նորից կանի, եթե մենք հիմա ինչ-որ ձևով չշտկենք այդ խնդիրը։